Ամեն ինչ կախված է նաև կողմերի կարծիքներից, թե ինչ դիրքորոշում կարտարեն եւ վերջը դատանը որոշումը պետք է կայացնի։ Չէ, մենք եկել ենք հենց այն նպատակը, որպեսզի դատականից թե հետաձգում տեղի չունենա եւ նույնիսկ այն փաստը, որ Ծառուկյանը այս պահին կորոնավիրուսով վարակված է, այդ փաստը չի խանգարի, որպեսզի դատական լիստը շարունակվի, եւ այսօր կարծում եմ պետք է որ շարունակվի, բայց հաշվի առնելով այն ծավալը, որը որ արկա է դատախազության բողոքը, պաշտպանների մի քանի բողոքները, կարծում եմ այսօր այնուամենայնիվ ժամանակի առումով հնարավոր չի լինի ավարտել, բայց պրոցեսը ցույց կտա։ Բողոքներին կանդրադառնաք պարզ։ Այս պահին չէ, հա, մտնենք դատական լիստի։ Հարցը հիմնավոր կասկածի դուք եք ելել, այո՞։ Ոչ միայն հիմնավոր կասկածի, ՀԿՑ-ի քննության մասը, ազգային ժողով ներկայացված միջնորդագրում մեղադրանքի բովանդակության եւ կալանավորման միջնորդության մեջ մեղադրանքի բովանդակության էական տարբերությունը, նաեւ այն, որ ես ամեն ինչ ըստեղության քաղաքական բնույթ ակրում, դրա վերաբերյալ շատ մանրամասն վերլուծություններ ունենք ժամանակագրությունով եւ այլ եւ այլ, կարծում ենք, որ այնուամենայնիվ այդ փաստարկները պետք է քննության առարկա դառնան, որովհետեւ առաջնացան դատան նշել էր, որ դրանք ես փուլում քննության ենթակա չեն, բայց մեր դիրքորոշման այն պետք է քննվի, եւ կարծում ենք այսօր այս հարցերը պետք է անդրադառնանք, տեսնենք ինչ կստացվի։ Այս պայն որևէ այլ հարց պատասխան, ներողություն եմ խնդրում, ուշանում եմ արդեն։ Պապան Մխիթար։ Ժողովուրդ ջան, ժամը 12:00-ին դատական լիստը սկսում է։ Հիմա չէ, հա, ներողություն եմ խնդրում, դուրս գանք պատասխան։